Բաքուն Արցախի տարածքում առաջին նշանակումն է արել։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ Ստեփանակերտը նոր պարետ ունի, Սարգիս Գալստյանը, որ 2001 թվականից Արցախի Հանրապետության պետական համակարգում տարբեր պաշտոններ է զբաղեցրել։ Մեկ օր անց Արցախի ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանը, որ Սարգիս Գալստյանի ազգականն է, պարզաբանում տարածեց. Իմ ունեցած տեղեկություններով նման բան չկա։ Չար լեզուներն են այդպիսի տեղեկություն տարածել։ Մոտ ժամանակներս փաստեր ի հայտ կգան, թե ինչով է զբաղված Սարգիս Գալստյանը։ Չեմ կարող Սարգիս Գալստյանի տեղը որոշում կայացնել կամ իր որոշման վրա ազդել։ Նրա երեխաները գտնվում են Երևանում եւ այսօր ինչ որ մեկի գրածով, որը չունի ապացույց, թիրախավորել Սարգիս Գալստյանի ընտանիքին առնվազն բառը չեմ գտնում ասելու։ Պատգամավորը նաև նշել է, որ հիմա Սարգիս Գալստյանն ու իր կինը, ինչպես նաև որոշ քանակությամբ հայեր գտնվում են Ստեփանակերտում։ Ինչ պաշտոններ է զբաղեցրել Սարգիս Գալստյանը։ 2001-ից 2007 թվականներին Սարգիս Գալստյանն աշխատել է Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում, իսկ 2020 թվականին դարձել էր այդ ծառայության աշխատակազմի ղեկավար։ Եղել է Արցախի կրթության նախարարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ, ավելի վաղ Շուշիի շրջանի վարչակազմի ղեկավարի տեղակալ, Շուշիի Ավանպլազա հյուրանոցի տնորեն։ Սարգիս Գալստյանը լավ հարաբերություններ է ունեցել Արցախի Հանրապետության լուծարման հրամանագիրը ստորագրած Սամվել Շահրամանյանի հետ։ Նա Արցախի ազգային ժողովի արթարություն խմբակցության պատգամավոր Դավիթ Գալստյանի հարազատ հոր եղբայրն է եւ Բակո Սահակյանի սանիկը։ Անիաբախյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։